աղոթել անհատապես և հավաքաբար։ Հիսուս կխոսի թե անհատապես աղոթելու մասին, Մաթևոս 6:6, և թե հավաքաբար խոսելու մասին, Մաթևոս 18:19-20, անհատմը Քրիստոսի մարմինին մեկ անդամն է, իսկ անդամներու ամբողջությունը կկազմէ Քրիստոսի մարմինը։ Ուստի անհատը պետք է աղոթէ հավաքականության համար, և հավաքականությունը պետք է աղոթէ անհատին համար։ Կարելի չէ հավաքական աղոթքները զանց անել, որովհետև հոն է, որ Քրիստոսի եկեղեցին կդառնա Քրիստոսի մարմինը, և ոչ ալ կարելի է անհատական աղոթքները զանց անել, որովհետև հոն է, որ աղոթող մարդը կդառնա անդամ Քրիստոսի մարմինին։ Հավաքականության հոգևոր աճման համար հավաքականությունը ինք պետք է աղոթե։